Բարի լույս, սիրելի հետևորդներ YouTube-յան ալիքի։ Այսօր պահածոյացնում եմ խաղողի տերևներ և որոշեցի իմ տարբերակով կիսվել նաև իմ YouTube-յան ալիքում։ Ինչպես եմ ես ձմեռվա համար պահածոյացնում, իհարկե մի քանի տարբերակով հնարավոր է պահել, դուք բոլորդ էլ գիտեք, բայց այս տարբերակը շատ եմ հավանում, որովհետև և գույնն է արքայական, գեղեցիկ լինում և համը հաճելի է քիմքին։ Նախ և առաջ տերևները կարևոր է լվանալ հոսող ջրի տակ և մի կարևոր փաստ նշեմ, որպեսզի փաթաթելու ընթացքում տերևները չպատրվեն, կոթերը կտրելիս ազատ տարածք է պետք թողնել 1-ից 3 սանտիմետր։ Այս դեպքում տերևները ամբողջական են մնում և չեն պատռվում փաթաթելու ընթացքում։ Լվանալուց հետո սկսում ենք դասավորել։ Ես կիտրոնի աղի փոխարեն օգտագործում եմ վենական կիտրոն։ Կիտրոն օգտագործելու դեպքում խաղողի տերևների գույնը լինում է շքեղ, արքայական, համը յուրահատուկ։ Փորձեք և կհամոզվեք։ Այսպիսի մեկ շերտը բավարար է 1 լիտրանոց բանկաների համար։ Գեղեցիկ ծալելով շերտ-շերտ դասավորում ենք բանկաների մեջ։ Շերտ-շերտ գեղեցիկ դասավորելուց հետո լցնում ենք աղը։ Շատ կարևոր է աղի ճիշտ ընտրությունը։ Մի քանի անգամ պահածոյացնելուց հետո ուշադրություն եմ դարձրել, պահածոների որակը կախված է նաև աղի որակից։ Ես վերցնում եմ խոշոր աղ և լցնում 1 գդալ և կես։ 1 լիտրանոց բանկաների համար կարևոր է լցնել այդքան։ Ավելացնում ենք եռացող ջուրը, թուլացնում տերևները և պայմաններ ստեղծում կրկին տերև ավելացնելու համար։ Եթե քեզ դուր եկավ այս տարբերակը, իմ էջը մի կորցրու, բաժանորդագրվի և սպասիր հերթական տեսանյութին։